այն հիմնական կեղծիքը, որ Նիկոլը անընդմեջ հորջորջվում է որպես խաղաղասեր, հորջորջվում է որպես խաղաղագործ, այս հիմնական չարիքը եւ կեղծիքը հենց այստեղ են։ Այդպես չէ, եւ մի հավատացեք այս ստին, որ իբր թե եթե Նիկոլը չլինի, մենք նորից պատերազմի մեջ ենք հայտնվելու։ Դա սուտ է, ճշմարտությունն այլ է։ Ճշմարտությունն այն է, որ եթե 18 թվականին Նիկոլը չգար իշխանությանը, մենք չէինք ունենա իսպառ այդ պատերազմը։ Մենք այո, կոնֆլիկտի մեջ ենք, բայց մեր պայքարը առաջին հերթին ներքին դավաճանների դեմ է։ Եվ եթե չլիներ Նիկոլը, այն ժամանակ պատերազմը չէր լինի։ Եթե այժմ չլինի Նիկոլը, պատերազմ չի լինի նորից։ Եվ ճշմարտությունն այն է, որ քանի դեռ Նիկոլը կա, պատերազմի վտանգը շատ ավելի մեծ է։